սոդայա ջուրը կամ սոդայի որևէ տեսակի օգտագործումը չի բերում սեռական օրգանի մեծացմանը, բոլորը չէ, լավ, մեծամասնությունը հանդիպել են այդ գովազդին, ուզում ես մեծացնել քո սեռական օրգանը, չգիտեմ, մեջով 4-5 սանտիմետրով վայլն բան, ու հետո վերջում լինկով գնում, ընդհանրապես սոդայի հետ դա կապ չունի, ճիշտ է, ռեկլամի վրա նկարած է սոդան, գնում ես վերջում տեսնես սոդայի հետ կապ չունի, ինչ որ հիմար, ապուշ, ինչ որ այդ կրեմը գովազդվում և գրվում է, որ դա նախատեսված է առնանդամը մեծացնելու համար, և հաճախ պացիենտին ինչ է շփոթության մեջ գցում, ասում է, բժիշկ ջան, ես օձիվները կարդացել եմ, այնտեղ նենց լավ բաներ գրած, նենց լավ բաներ գրած, ասում եմ, բայց ինչ ես այնտեղ վստահ, որ առնողը օգտագործողն է հենց օձիվ գնողը, ոչ թե օրինակ, չգիտեմ, իրանց օֆիսի աշխատողները օրինակ։ Ամեն դեպքում սոդան առնանդամ չի կարող մեծացնել, ընդհանրապես ինչ որ նմանատիպ միջոց, սոդա, պերեկիս, չգիտեմ, յոդ, բետադին, ինչ կա այնտեղ այն, ինչ ուզում եք օգտագործեք, ինչ ուզում եք ցանեք, քսեք, չի մեծանա այդ օրգանը։ Բազմիցս խոսել եմ իմ վիդեոների մեջ այս խնդրի մասին, խնդիր ոչ առողջական բնույթի, արդեն սա դառնում է հոգեկան բնույթի խնդիր, որովհետև ես անընդհատ հանդիպում եմ նման պացիենտների, որոնք վստահ են, որ իրանց մոտ սեռական օրգանի փոքրություն կա, որ իրանց օրգանը փոքր է ավելի, քան ու այդ քանի շարունակություն չկա, քան ինչը, քան ումը, դա, երբ որ մարդ ասում ենք սեռական օրգանը փոքր է, ուզում ես հասկանաս, ինչի հետ ես դու համեմատում, կամ ում հետ ես համեմատում, ումինի հետ ես համեմատում, ու եկել ես այդ եզրակացիոն փոքր է, հարգելում ես, գոյություն ունի մասնագետ դրա համար, սեքսու պատորակ, գոյություն ունի օբյեկտիվ զննում, օբյեկտիվ գնահատական այդ հարցին, որը որ ավելի ճշգրիտ ինֆորմացիա է ձեզ տալիս, քան ձեր ընկերոջ, քերուտղու ընկերոջ կարծիքը կամ նմանատիպ ինչ-որ կարծիքներ, որ որևէ բժշկական հիմնավորվածություն չունեն, դրանք ուսուց սուբյեկտիվ կարծիքներ են, մարդու անձնական կարծիքն է հարցի շուրջ, այդ կարծիքի վրա հիմնվել, առաջնորդվել դրան ու վերջում միապես խնդիր ստեղծել, այդ այս դարում այդքան էլ խելքին մոտիկ չէ։